Մեր վստահորդները բախվում են հետևյալ իրավիճակի, որը ձևավորվել է օրինակ կադաստր, նոտար, դատարան այս շղթայում, այս համակարգում, երբ որ ուղղակի քաղաքացու համար ստեղծվում է փակուղային իրավիճակ եւ անձը այլևս չի կարողանում իրավական առումով իր իրավունքների պաշտպանությունը իրականացնել։ Երկու օրինակով դիտարկեմ, օրինակ այս գործը, որը ըստ էության կա արդեն քանի տարվա գործ է, որ անձին հատկացվել են ժամանակին հողերի բաշխման գործընթացում որոշակի հողատարածք եւ նա փորձում է տարիներ շարունակ կադաստրային մարմիններում պետական գրանցում իրականացնել եւ ստանալ սեփականության վկայական։ Եվ ըստ էության այստեղ խնդիրը կանում է դրանում, որ անձը դիմում է, ներկայացնում է համապատասխան փաստաթղթեր, կադաստրը կասեցնում է, ասում է բեր իրավահավաստող փաստաթղթեր, ասում են որոշակի ինչ բանավոր, SS փաստաթղթերն է պետք, չափագրումն է պետք եւ այլն, իր միջոցով, հետո արդեն մեր միջոցով, փաստաբանական մեր ընկերության միջոցով ներկայացնում են կադաստրը կասեցնում է, ասում է չէ բեր իրավահավաստող փաստաթղթեր, չնշելով էլ ինչ փաստաթղթեր են պակաս։ Մենք վերջի վերջո տեսնելով, որ տարիների վեր սայլը չի շարժվում իր տեղից, դիմեցինք վարչական դատարան ընդդեմ կադաստրի, վարչական դատարանը մեր հայցը վերադարձրեց այն հիմքով, որ կադաստրը ընդհանրապես կասեցրել է վարույթը, բայց չի մերժել եւ կասեցումը հնարավորություն չի տալիս անձին բողոքարկել կադաստրի գործողությունները վարչական դատարանում, այսինքն դատարանը ակնարկել է, որ պետք է մերժման որոշում։ Մենք նորից դիմում ենք կադաստրի կոմիտեի ղեկավարին համապատասխան գրությամբ, որ խնդրում ենք պարզաբանել, թե կոնկրետ բացի այն փաստաթղթերից, որ արդեն տվյալ անձը ներկայացրել է տարիների ընթացքում, այլ ինչ փաստաթղթեր են պետք, որ տվյալ անձը ներկայացնի ինքնուրույնաբար կամ մեր միջոցով, որ գործընթացը ավարտենք։ Եվ ստանում ենք ուրեմն ըստ էության, պատասխան օրինակ կադաստրի մարմնից, որ վկայակոչվում է ուղղակի էլի այդ օրենքի դրույթը, որ ըստ օրենքի ինչ պետք է փաստաթղթեր ներկայացվեն, եւ ուղղակի վկայակոչվում է այն, որ կադաստրի կոմիտեն չունի խորհրդատվություն տրամադրելու գործառույթ եւ լիազորություն։ Այնինչ մենք խորհրդատվություն չենք դիմել կադաստր խորհրդատվության համար, մենք դիմել ենք պարզաբանում, ինչ որ տեղեկատվություն ստանալու համար, բայց ոչ թե խորհրդատվություն։ Եվ մենք ստիպված եղանք նորից արդեն, գրել հիմա արդեն նորից համապատասխան գրություն կադաստրին, պարզաբանելով, որ այն ոչ միայն, համապատասխան նեղ ոլորտային օրենքն է տարածվում կադաստրի վրա, այլ կա նաև այլ օրենքներ, ասենք օրինակ նորմատիվ իրավական ակտերի մասին օրենք, տեղեկատվության ազատության մասին օրենք, որոնք նույնպես տարածվում են պետական մարմինների վրա եւ մենք այդ օրենքների շրջանակում ենք դիմել պարզաբանման կամ տեղեկատվություն ստանալու համար։ Եվ արդյունքում ակնկալում ենք, հույս ունենք, որ կստանանք գոնե ինչ որ ավելի հստակ պատասխան, թե կոնկրետ ինչ փաստաթղթեր են անհրաժեշտ, որպեսզի կարողանանք ավարտին հասցնել այդ մարդու սեփականության գրանցման գործընթացը։ Եթե չհաջողվի, այսինքն ստանանք էլի համանման պատասխան, ուղղակի առաջանում է փակուղային իրավիճակ, որ կադաստրը ուղղակի կասեցնում է եւ դա բազմաթիվ այդպիսի օրինակներ կան։ Եվ անձը կասեցման հիման վրա չի կարողանում դա բողոքարկել դատարան, այսինքն անձի մոտ առաջանում է իրավական փակուղի։ Եվ նաեւ կարծում եմ, որ սա պատկան մարմիններին էլ համապատասխան պետք է հետաքրի, գուցե ինչ որ օրենսդրական բարեփոխումների իրականացման առումով, որպեսզի մենք կարողանանք խուսափել այս նման տիպի իրավիճակներից։ Մյուս օրինակը կարող եմ բերել նոտարների հետ կապված, ելի մեր գործի օրինակով բերեմ, բայց վստահ եմ, որ բազմաթիվ կան այդպիսի օրինակներ, երբ որ օրինակի համար, անձը դիմում է ներկայացնում, մոնակ 2-3 տարի առաջ, մեր վստահ թե 2 տարի առաջ, դիմում է ներկայացրել նոտարին, ցանկություն հայտնելով ժառանգել իր մահացած եղբոր տունը։
Անցնում է բավականին ժամանակ եւ ինքը հետո գնում է ուրեմն արդեն 6 ամիսն էլ անցնում է օրենքով նախատեսված այցելում է նոտարական գրասենյակ իրան այսպես բանավոր նոտարը ասում է որ բանից պարզվել է որ զաքսավորված է եղել քո եղբայրը ժառանգությունը ձևակերպվել է տվյալ անձի անունով այդ դեպքում անձը ասում է ինչ անեմ ասում եմ թող նոտարիատի մասին օրենքին համապատասխան ուրեմն պետք է որոշում մերժման որոշում տրամադրի նոտարը Նոտարը ամեն հիմնավորումներով բանավոր խուսափում է դրանից ես որպես փաստաբան էլի գրում եմ հա որ մեր խնդրում եմ տրամադրել մեր վստահորդի մերժման որոշումը որ մենք կարողանանք գործընթացը շարունակենք ստանում եմ բացի որոշումից այլ խուսագրական բնույթի պատասխաններ դիմում ենք նոտարական պալատի նախագահին հայտնելով որ այսպիսի իրավիճակ է ստեղծվել մատնանշելով կոնկրետ հոդվածը նոտարիատի մասին օրենքի որտեղ ուղղակի գրված է որ անձի դիմումի գրավոր դիմումի հիման վրա պետք է նոտարը տրամադրի մերժման որոշում Եվ նոտարական պալատից ստանում ենք բառացիորեն 3 կարծեմ պատասխան մի էջի վրա ուղղակի չեմ ուզում հրապարակեմ 3 թե 4 պարբերությունից բաղկացած ընդհանրապես այդ 3-4 պարբերության մեջ ընդհանրապես մի միտք է շոշափվում համապատասխան ցիտելով համապատասխան օրենքի դրույթները որ եթե անձը որի ուղղակի միտքը հետեւյալն է մի նախադասություն է ընդհանրապես մի միտք է այդ ամբողջ մեջի պատասխանի մեջ որ անձը եթե ցանկանում է ասենք հա ժառանգել որևէ մեկի գույքը նա պետք է ուղղակի օրենքով սահմանված կարգով դիմում ներկայացնի նոտարին այդքան մի բան մենք չենք դիմել նոտարական պալատ որպեսզի մեզ բացատրեն թե ինչպես անձը կարող է ժառանգություն ընդունել մենք իրավիճակն ենք հայտնում որ մարդը դիմել է արդեն 2 տարի առաջ եւ չի կարողանում ստանալ որոշում չի կարողանում ստանալ որոշում չի կարա դատարան դիմի եւ այլն որովհետեւ եթե չկա մերժում ինչը բողոքարկես դատարանում այս պարագայում եւ դարձյալ էլի ստեղծվում է փակուղային իրավիճակ որ էլի երևի թե ստիպված կնենք չեմ արտարադատության նախարարին դիմել եթե դա չօգնի ինչ որ արդեն մտածենք դատական ընթացակարգով բողոքարկենք այս մարմինների գործողությունները կամ այս երկու դրվագը մեզ ցույց են տալի թե ինչպիսի համակարգեր են ըստ էության պրակտիկայում ձևավորվել եւ ամեն մարմին կարծես թե իր տեսակետից ճիշտ է բայց արդյունքում ստացվում է որ մարդու խնդիրը մտնում է փակուղի եւ մարդը տարիներ ի վեր այդ թվում նաեւ փաստաբանի միջոցով չի կարողանում այդ պատը քանդել եւ իր խնդիրները կարգավորել հարց առաջանում այս դեպքում ում են պետք է օրենքները ում են պետք է իրավակարգավորումները որոնք մարդու խնդիրը լուծելու փոխարեն մարդու կյանքը վերածում են դժոխքի Իմ կարծիքով նման մեխանիզմները, նման ուրեմն իրավակարգավորումները մեզ պետք չեն, հա, որոնք խնդիրներ են ստեղծում մարդու համար եւ երկրորդը, ասենք, այս ոճը դա ավանդական ոճ է այս խուսագրությունների։ Դա տարիներ ի վեր, տասնամյակներ ի վեր տարբեր մեր պաշտոնյաներ, պետական մարմիններ ունեցել են այդ աշխատավոճը կոնկրետ առաջադրված խնդիրներին, գրություններին, հա, իրենց հասցեագրված տալ agrություններ, ռուսերեն ասած ատպիսկաներ, ուղղակի զուտ այդ գրությունը փակելու համար, որ ասեն, հա, դե գրություն ենք ստացել, պատասխանել ենք։ Հիմա դա եթե օրենքից անտեղյակ մարդու վրա կարող է ինչ-որ տպավորություն թողնել, մարդը կարդա ասի, հա, այս ինչ-որ իրավան նորմեր են վկայակոչել, որ տեղյակ չի դրանից, եւ ասենք ասի, հա, դե ինչ-որ պատասխան ստացել են, որից ինքը ոչ մի բան չի հասկանում, բայց փորձառու մասնագետի համար, օրինակ, հա, 30 տարվա մասնագիտական ստաժ ունեցող ուրեմն մասնագետի համար, որը նաև աշխատել է երկար տարիներ պետական կառավարման համակարգում եւ փայլուն այդ ամենը պատկերացնում է, բնականաբար դա ուղղակի ափսոսանք եւ զայրույթ է ուղղակի հրավիրում է մեր համապատասխան մարմինների ուշադրությունը, որ եթե մենք չփոխենք նաև այս աշխատավոճը, մենք որևէ արդյունք, որևէ դրական արդյունք հանրային կառավարման բարեփոխումների չենք ունենալու, այդ խնդիրները իրենք միշտ մնալու են եւ մարդիկ դժգոհելու են պետական կառավարման տարբեր մարմինների օղակներից եւ այս աշխատավոճով մեր պետությունը երբեք չի կարող դառնալ իրավական պետություն